դա ձեր իրավունքն է սահմանադրական, բայց զուտ ընկալման տեսանկյունից, զուտ այս գործի նկատմամբ տուժողների, ձեր, հանրության սպասումները, ուղղակիորեն մեղմ ասած, ես ափսոսանք եմ հայտնում պատվարժան դատարան, որ պարոն Ալեքյանը ուղղակի հրաժարվեց հարցերի պատասխանելուց, բայց ասեմ ձեզ, այդ հարցերը բազմաթիվ են, այդ հարցերը նույնիսկ ձեզ չտրվեն, դրանց պատասխանները ձեր կողմից չտրվեն, պարոն Ալեքյան, պատվարժան դատարան, այդ հարցերը միևնույն է բարձրացվելու են, այդ հարցերի պատասխանները վաղ թե ուշ ինչ-որ հանրությունը ակնկալում է ստանալ։ Հարգանքս ձեզ, ես ընդամենը իմ ափսոսանք եմ հայտնում, որ մեղադրյալ Գոռ Ալեքյանը նման դիրքորոշում որդեգրեց, այն դեպքում, երբ որ դուք կարող եք բոլորովին այլ, ուրեմն, մթնոլորտ ձևավորել այս գործի նկատմամբ, բոլորովին այլ, ուրեմն, տրամադրություն հաղորդել, այդ թվում նաև տուժողների մոտ։ Հարգանքս, շնորհակալ։ Խնդրեմ, լռություն, խնդրեմ։ Լռություն, լռություն, դադարեցրեք։ Խնդրեմ, դուք բան եք ասում։ Հարգելի դատավոր, եթե Ալեքյանը մեզ вообще չտվեց ոչ մի սպառիչ պատասխան, ես առաջարկում եմ և պահանջում եմ, որ հարցաքննության ենթարկվի Տիգրան Ղազարյանը, ծառայության պետը, Տիգրան Մանասարյանը, դասակի հրամանատարը, Սերոբ Ասատրյանը, վաշտի ավագը, Գոռ Մարգարյանը, վաշտի հրամանատարը, Հրանտիկ Հակոբյանը, շտաբի պետը, Շիրազ Խաչատրյանը, կորպուսի հրամանատարը, Սարգիս Մազմանյանը և Արգամ Գևորգյանը։ Այս բոլորը պետք է գան ստեղ ու տան իրանց սպառիչ պատասխանները։ Մենք ինչքան արդեն Լավ, ես 3 տարի, 3 տարի եմ Մի րոպե, մի րոպե, մի րոպե, միշտ 3 տարի ուրիշ հարց է քննարկվում։ Այդ ձեր ասած անձնավորություն այստեղ հարցաքննվել է, դուք հարց եք տալու, Հարցաքննվել է, բայց նրանք մակերեսով Լավ, մի րոպե, էլի Գրիգորյան, մի խառնեք իրար։ Բայց հիմա մեզ ոչ Մի րոպե։ Մեզ ընկեր Ալեքյանը ասել ա, մենք խոսացել ենք, ես եթե ինչ որ լինի, ես ամեն ինչ բացահայտեմ, կասեմ, բայց հիմա արդեն թող բացահայտելը հրաժարվում է թող դուր տալուց, ուղղակի մենք խաբված ենք մեզ համարում։ Լավ։ Ուրեմն պետք է օրենքով այս նշված մարդիկ գան և պատասխան տան մինչև վերջ։ Հասկացա։ Դուք եք բանում եք ասել։ Լավ, հերթով, խնդրեմ։ Եթե մեղադրյալը ինքը իր հայտարարություններն արեց, մեր մոտ ինչ հարցեր կար, դրանք պլյուս էլի հարցեր առաջացավ ու հրաժարվում է ցուցմունք տալու հարցերի պատասխան, սկզբից ոչ բան չանել, ուրեմն այդ հայտարարությունները չանել, ասենք ինչ ա նշանակում, սկզբից խոսակցություն, հիմա այդ դաժե ռեկլամի նման, չգիտեմ ում շնորհակալություն, դրա համար չենք հայտնում, մենք եթե համբերատար լսեցինք տարանք, որ հետո կարողանանք մեր հարցեր տան, մեր հարցերի պատասխանները ի վերջո ստանանք։ Այս ամեն ինչը հարգանք է գոր տվյալ տղեկի ու մեր հանդեպ, որ դու էդ ինչ ցուցաբեր մնացած թողենք հանրության ախպեր։ Թող ով ոնց ուզում է, այդպես գնա, ով ունի անում ուզում է, թող տա։ Դուք էլ եք Էսի այս եթե մնացած Տուժող Գրիգորյան, լռություն։ Պատասխան եք տալու։ Լռություն։ Որպեսզի Լռություն։ Յանի մեր համբեր Լավ, էլ լռություն։ Մենք համբերատար լսում ենք, մենք Դադարեցրեք։ իմանում ենք, իսկ դուք չեք Տուժող Գրիգորյան, նախազգուշացրեք։ Շարա, ինչ հետո ում համար, ինչի համար արա։ Անդրթերակյան տալիս Չկա, Լսում եք, արա։ Լսում ենք։ Մարտիրոսյան, տուժող Մարտիրոսյան, խնդրեմ։ Հայտարարության պատասխանել մի հատ հարց ամբողջ։ Ասում է, չէ, հենց այդ հարցն է քննարկվում։ Հենց հարցը չի ուզում այդ մարդը ընդունի։ Ես ասել եմ, ոչ մի հարց չեմ պատասխանում։ Չգիտեմ, որ չեք պատասխանում։ Լավ։ Լավ, անցնում ենք մյուս կողմին, մի րոպե քննարկենք հարցը, դադարեցեք Մարտիրոսյան։ Լավ։ Լռություն, Մարտիրոսյան, դադարեցի։ Լավ, մյուս, այսինքն, այդ մի րոպե, լռություն, Մարտիրոսյան, նստեք։ Հիմա խնդրեմ։ Խաբեցիք, փափուկ մարդ ըրիք, թափում են տա։ Ու մնացածը դե եթե ուզել է, Բանալն է, բարա։ Տուժող Գրիգորյան, Մարտիրոսյան, Կիրակոսյան, Կիրակոսյան, լրություն պատմում է, մի խանգարեք, նախագահ եմ ձեր։ Հարգանք ընդունող։ Բուժող Մարտիրոսյան, դադարեցրեք։ Երևան, Երևան, հարգանքներ են մնացել, այստեղ եկի թե մեր Եթե այս ձևով պիտի դատավորություն Հետալով դա դերեք։ Էս պաշտպանել, մաշտպանել, բանի պետական պաշտպանի, թե դատախազի, ինչի։ Սա դες գործը քակի մեջ կորցի։ Բանը հայտարարությունը տալի, ասում եմ, էս հազարիկ հայտարարություն մի վայր։ Մի րոպե բերեք, վերջում հանգեք, դες վրա թողեք ավարտի, ինչ չեք ուզում, հասկացա։ Ամեն ինչ հասկանում եմ, ձեր վրդովմունքներ եմ ասում, բայց թողեք լսեք, արդարի ինչ եք ասում։ Տնտարեն։ Սարքել են մալեցերի շուկա նրա, ով ինչ ուզում անում է։